կներես ինձ։ Ես քեզ այսքան ասում եմ, որովհետև չգիտեմ հետո քեզ ոնց են ներկայացնելու իրականությունը։ Ես չգիտեմ քեզ ինչ են ասելու։ Ես չգիտեմ քեզ ոնց են ասելու, բայց ես ուզում եմ, որ դու ինձանից լսես ես ամեն ինչը, որովհետև ես դա շատ լավ գիտեմ։ Արա, Արա, մի բան ասավ, խնդրում եմ։ Ինչի մասին ես մտածում։ Մհերի, նոր աշխատանքի համար հարցազրույցի ակնացել, ասում է լավ առաջարկա, ուշքու միտքս իր հետ է, չգիտեմ կընդունեն, չեն ընդունի։ Մհերը ես կյանքում մի բան եմ լավ անում, այդ աշխատանքն է։ Գոնե այդ ոլորտում կարողանում է ճիշտ դրսևորել իրան։ Վերկաց, վերկաց ներս գնանք, չմրսես։ Թող մի քիչ շունչ քաշենք էլի։ Դե նեղվեցի ճշմարտությունից։ Օդը սառեց, չեմ ուզում մրսես, գնանք։ Մի քիչ էլ նստենք։ Այ, այսպես թե այնպես ամբողջ օրը տանենք, քանի կարող ենք, թող վայելենք ես օդ։ Արա, ուր ես գնում, սպասի։ Ես Թինայի ձենը չէր։ Հա։ Ինչ ա եղել էլի։ Հաստատ մի բան պատահել ա էլի։ Վեր, վեր կաց գնանք։ Ույ, մացինք։ Գիտեմ, ինչ ասեմ, ուղղակի խնդրում եմ, թող հետդ գամ, լավ, չեմ խանգարի, ոչ մի բան չեմ ասի, ուղղակի չեմ ուզում, որ մենակ լինես։ Բան մի ասաթին, Լուսինը նենց բան ասեց, ուղղակի ուզում եմ մենակ մնամ, չնեղանաս, լավ։ Լավ, բայց խնդրում եմ, որ զանգեմ կպատասխանես, լավ։ Papa!
Ալո։ Պապ, ուր ես, երբ կգաս տուն։ Արդեն ճանապարհին ենք, բալես։ Ճանապարհին եք։ Մենակ չես։ Չէ, Վիկային մի կերպ համոզել եմ, հիմա միասին մեր տուն ենք գալի։ Հա, ինչ լավ ա, պապ։ Ինչ որ բան ա եղել, բալես։ Հա, եղել ա, ու ես պահին ամենաշատը քո օգնության կարիքն ունեմ, պապ, խնդրում եմ, շուտ եկեք տուն, լավ։ Լավ, գալիս ենք։ Մհերն արդեն հասնում ա։ Գիտի տատ։ Գիտի, իմ աս չկար թաքցնելու, Խմի Շողեր ջան։ Չեմ ուզում։ Չէ, այդպես չի կարելի։ Խմի, քեզ վատ է զգում, Խմի։ Չեմ ուզում, ամ։ Արանուրը։ Գնաց։ Չգիտենք որտեղ ա։ Իսկ Սոֆան ուրա։ Արևի հետ դուրս ա եկել ու դեռ չեն եկել։ Հետո Լուսին, ինչ արեցիր։ Քեզով ա թույլ տվել մտնել մարդկանց անձնական կյանք։ Պապ, ես մտադրված չեմ ասել, ուղղակի պատահական ստացվեց։ Չի պիտի ասեիր, Լուսին, սա այն հարցն է, որ պիտի շատ զգույշ ու նուրբ մոտենայինք։ Գիտեմ դատ, որ սա ամենալավ տարբերակը չէր, բայց ոնց էլ ասենք ու երբ էլ ասենք, դրանից Արայի ցավի աստիճանը չէր փոխվելու։ Եվ հետո ինչ ուրիշի մասին ա պապա խոսքը, այդ քո ասած ուրիշը իմ մաման ու եղբայրն են։ Ու դու մտածում ես, որ ես տանը, միայն դու ես մտածում Արայի մասին։ Ինչի ա քեզ թվացել, թե առանց մտածելու, խոսելու իրավունք ունես։ Գոնե արածիդ լրջությունը հասկանում ես։ Պապի, նորից եմ ասում, ես դա մտածված չեմ արել, դա ինձ մոտ շատ պատահական ա ստացվել, բայց մի օր պիտի չէ ես ամենը բացահայտվեր։ Հա, պիտի, բայց ոչ ես ձևով, ես թեմային դու իրավունքն ես խառնվել։ Ես քո գործը չէր։ Լուսին, դու հիմա հասկանում ես, թե քանի հոգու կյանքի ու ճակատագրի հետ խաղացիր։ Ես թե դու, պապա։ Դե ձայնդ կտրի, չապերդ միացիր։ Դու ով ես, որ ինձ դատես, կամ ինչ-որ մեկին ես տանը։ Դու գիտես իմ անցած ճանապարը, դու գիտես մարդկանց անցած ճանապարը, թե ինչերի միջով են անցել, դու գիտես ամենի որոշումը ինչի համար ա կայացվել, դու ամենախելացին ես ես տանը։ Հիմա դուրը տեկելա ինչ ես արել, գոհես, ուր ա Արան, ուր, ինչ ա լինելու հետը, կամ մորդ հետ, ինչ ա լինելու, երբ որ վերադառնատուն, դու մտածել ես մի վարկյան։ Եթե ես ամենի արդյունքում, ես տան անդամներից որև է մեկին, Արային, թե կուզ մորդ, մի բան պատահի, դու քեզ ո՞նց ես զգալու, դու քեզ ներելու ես։ Ոնց կարելի էր ես նուրբ, ես կարևոր հարցին, ես քան կոպիտ ու ամպույտ ձևով լուծում տալ, ոնց։ Ես միշտ եմ ուզեցել դրա մասին ասել, պապ, ես ուղղակի երբեքի մեջ ուշ չեմ գտել դա բարձրաձայնելու, իսկ այսօր ինձ ուղղակի Շողերը հասցրեց, հասցրեց նրան, որ ես էլ չլռեմ։ Ամեն դեպքում ինձ թվում ա, որ ես անարդարությունը ամենադաժանը մամայի ու Արայի հանդեպ ա։ Ես հասկանում եմ, որ ես ճիշտ տարբերակով դա չեմ ասել, բայց ես ուրախ եմ, որ վերջապես ես սուտը բացահայտվում ա, որովհետև ոչ Արան, ոչ էլ մամաս արժանի չէին այն ամենին, ինչի մեջ որ ապրում են։ Հերիկա, հերիկա, լսեմ ես զառանցանքդ,
ամբողջ կյանքս կործանեցի։ Ես էլ արդեն վերջի կացիլն էր։ Արդարությունից ես խոսում, Լուսին։ Իսկ ինչն էր արդար, որ այսօր մի անգամից կործանեցիր երկու ընտանիք, քեզ թվում ա, որ քո այս արարքից հետո մայրը դու Արան դառնալու են իրար սիրող մայր ու որդի։ Որը դու պաշտելի տատիկիդ հրեշավոր արարքի արդյունքում մորը ծնած երեխեն մի վարկյանում որ բացավ, ուվ ծնող դարձավ էդ երեխուն, ով պահպանեց ես ընտանիքը, ով ամենաշատը քարկոցվեց ու մեղադրվեց նրանում, որ իր ամուսնու սիրու երեխուն իր հարազատ երեխու պես պահել ու մեծացրել ա։ Դու քեզ ում տեղն ես դրել, որ հիմա եկել ես էստեղ ճիշտ ու սխալ ես որոշում, արդար դատավոր ես խաղում, հա՞։ Դու Լուսին ուղղակի չես էլ պատկերացնում, թե ինչ քաոս ա սկսելու ես ամենից հետո։ Արան իմ երեխեն ա, ու ուզես թե չուզես ինքը իմ տղեն ա, իսկ ես նրա մայրը, իսկ այդ քո արարքից հետո, Լուսին, հենց քո պատճառով իմ երեխեն ևս մեկ անգամ կորցրեց իր օրը։ Ես ճշմարտությունը իմանալուց հետո Արան երբեք չի ներելու իր հորը։ Դու անպայման ուզում էիր ինձ վնասել, բայց քո չարությունը հենց քո դեմ ուղղվեց, քո։ Են որից երբ ես տուն եք եկել մեր խնդիրները միայն աճելում, մեկը մյուսից լուրջ են դառել, բայց ես արդեն վերջին կաթիլն էր, ես չգիտեմ ինչ էր լինելու, ինչ Արան որոշելու, բայց եմ, որ ինքը ինձ կհասկանա, այդ հաստատ ա, իսկ այ քո խղճի վրա, Լուսին, կմնա այն, ինչ ա լինելու քո ծնողների ու Արայի միջև։ Համաձայն եմ, քո մաման արժանի ա շատ մեծ հարգանքի, բայց քո իրական մայրը ոչ թե շողերը,
Ինչ է սարանցում? Էն ինչը որ կա։ Սխալ եմ ասում։ Սուս մնա։ Այդ կը պաշտելի ու սուրբ շողերը քեզ այսքան տարի պահելու մեծացրելը ստի մեջ, որովհետև ինքը քո մաման չի։ Դենդ կտրի։ Ասեմ ավելին, ինքը այսքան տարի ամեն ինչ արելա, որ դու քո իրական մոր հանդեպ ատելությամբ լցվես։ Ու քո նման մի զոհեր քո իրական մամանա, որովհետև ինքն էլ ա քո նման այսքան տարի ստի մեջ ապրել։ Շողերը, ում դու այսքան աստվածացնում ես, քո մաման չի, դու բոլոր առումներով իմ աղբերն ես, նույն հորից ու նույն մորից, քո իսկական մաման Սոֆոնա, ոչ թե շողերը, իմ ու քո մաման։ Հիմա ինչ ենք անելու, ոնց ենք ես հարցին լուծում տալու։ Ինձ ամենաշատը արայի վիճակն անհանգստացնում, ինդ երեխին ուր գնաց, ինչ անելու, կամ գլխում ինչ ակատարու, սիրտս ծամա, երբ պատկերացնում եմ արայի վիճակը։ Զանգում եմ արային, չի պատասխանում։ Ինչա, մտածում երու պտի պատասխանել։ Պապ, ես գոնե ուզում էի իմանալ որտեղա, որ գնայի խոսեի հետ։ Ես չեմ կարա ձերքերը սալած նստեմ։ Հիմա միտի արային ժամանակ տալ։ Պապ, մամ, ես ձեզ խնդրում եմ, այս ամեն ինչի մասին Սոֆային ոչ մի բառ դեռ մի ասեք, լավ։ Ես նրան պետք է նախապատրաստեմ այս զրույցին։ Մենք Սոֆային ոչինչ չենք ասի, բայց կարծում եմ Սոֆան ինքը կհասկանա, որ ինչ-որ լուրջ բան ա կատարվում։ Կատարվեց այն, ինչից շողերն ամենաշատն էր վախենում։ Մամ, ես գիտեմ, որ ես ամեն ինչը շողերի հանդեպ շատ անարդար ա, դրա համար էլ ջղայնացա Լուսինի պահվածքի վրա, բայց այս սուտը պետք ա մի օր բացահայտվեր, չէ, դա փաստ ա։ Thank you.
Եթե դու հետը լավ լինես ու չմերժես, ինքը ամեն ինչ կանե, որ միջև դատը որևէ խնդիր չլինի։ Ռոբը առանց քեզ չի կարող։ Քեզ շատ ասիր։ Արև։ Ո՞նց ես։ Ինչքան էլ զանգի տես սպասում, բայց մեկը անսպասելի էր։ Ռոբ, ուզում եմ տեսնեմ քեզ։ Այսի ավելի անսպասելի էր։ Ռոբ։ Չէ, չէ, բան չեմ ասում։ Դու գիտես, որ իմ համար ամենակարևորը դու ես։ Ու որտեղ ես տեղդ կասես։ Լավ, հասկացա։ 10 րոպեից այդտեղ կլինի։ Աստված իմ, ես ինչ է հետս կատարվում, ես ինչ տարօրինակ տագնապա։ Ուղղակի էմոցիաների ազդեցության տակ ասեցի են, ինչ չպետք ասեի։ Պապ, այդ անդեր սուտը կանգնել ակոգորդիս ու չեմ կարող անում շնչը։ Դրա մարելը տենց առաջին ամենահարմար առիթին դուրս բրծավ բերանիցս։ Ներես, չգիտե որ մաման գատուրի չեմ անելու, չգիտե ովը ասելու, չգիտե ոնց ենք ասելու մամային։ Չէ շատ մեղավոր եմ ինձ իր մազգում, պապ, բայց խնդրում եմ քեզ, եթե ընկել ես էլի մեղադրես ու վարկանաս, պապ, ուղղակի խնդրում եմ, հիմա չէ։ Արի թողենք հետո, հա, մեկա կհասցնես, բոլորդ, հիմա չեմ կարալսը, չեմ կարալսը մեն ինչի ծանրությունից շուչս կտրվում է, չեմ կարում շնչը։ Լուսին, Լուսին, ես չեմ եկել որքո վրա բարկանա։ Ինչ է լեղած լինի քո արած սխալը, դա իմ արած սխալից աբխում, հասկանում ես։ Ես ամեն ինչը պետք է մի օր բացահայտվեր, ու հիմա էլ ոչ մի բան չենք կարա փոխենք, Լուսին, ոչ մի բան։ Բայց որ մաման կա իմանալու է, չէ։ Ես քեզ եկել եմ մի բան խնդրեմ։ Մամայի հետ ես մասին ոչ մի բառ չխոսես, ոչ մի բառ։ Ես ինքս կխոսեմ նրա հետ։ Ամայն ես զանգում,
Ուզում եմ իմանամ որտեղ եմ։ Ես հենց հիմա էլ պետք է խոսեմ հետ։ Ես ուզում էի ասեի… Ինչ? Ասա ինչ եմ որ եկել ես ասա։ Գիտեմ, որ երկու ամսից կոնտակտն է։ Հետո ամենակարևոր բաններ, որ ուզում էիր ասեիր։ Ո՞նց ես։ Չգիտեմ։ Կներես, հիմար հարց տվեցի։ Կուզես կամ մոտդ։ Չէ, Թին։ Հիմա ուզում եմ մենակ ուրեմ։ Հիմա լավ վիճակում չեմ։ Իսկ ես ուզում եմ հետդ լինեմ։ Արա։ Ո՞նց ա։ Դե, այնպես ինչպես հիմա դու։ Փորձի կողքին լինես, լավ։ Մամայի կողքին եղի։ Դու հանգիստ եղի։ Ես շողերին երբեք մենակ չեմ թողնի։ Բայց դու էլ խոստացիր, որ ինչքան զանգեմ, պատասխանելու ես, լավ։ Լավ։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Ես ատում եմ քեզ, Ռոբ։ Հա, ատում եմ քեզ։ Դու ինձանից ամեն ինչ գողացել ես։ Մտքերս, զգացողություններս, կամքս։ Ես չեմ կարողանում ապրել առանց քեզ։ Ուզում եմ մոռանամ քեզ, բայց չի ստացվում։ Ես կարոտում եմ քեզ։ Չգիտեմ, ես ուզում եմ դու ինձանից այնքան հեռու լինես, որ մենք էլ երբեք ոչ մի անգամ ոչ մի տեղում չհանդիպենք։ Գնա, խնդրում եմ, Ռոբ։ Ուզում ես, որ գնամ։ Հա, ուզում եմ։ Լավ, գնում եմ։ Ես հիմա կգնամ։ Սուտ ես ասում։ Չէ, կգնամ։
Ես չեմ ուզում իմ պատճառով քեզ վատ զգաս։ Ես չեմ ուզում իմ պատճառով սենց լացես։ Ես կգնամ ու դու ինձ ընդհանրապես չես տեսնում։ Հենց հիմա էլ կգնամ։ Չէ։ Չգնամ։ Չէ, չեմ կարող։ Չի պատասխանում։ Չէ։ Չէ, ես զանգում եմ, չի պատասխանում ու չգիտեմ հիմա որ վերցնի ինչ եմ ասելու, ոնց եմ խոսելու։ Արևի հետ ամանոթ։ Ես հեսա Արևին կզանգեմ։ Հալուս։ Արև, ուր եք։ Լուս, ես մենակ եմ։ Ոնչ մենակ ես։ Բա մամայի հետ միասին չէիք։ Բա մամայի հետ միասին ենք դուրս եկել, մի քիչ քայլեցինք, հետո թեեցինք, բայց հիմա ես մենակ եմ։ Ուզում ես ասես տուն դեռ չի հասել։ Չէ, չի եկել։ Պապան էլ զանգումա չի պատասխանում մաման։ Մաման նեղված էր մի քիչ։ Երևի որոշել եմ մի քիչ քայլի նոր տուն գա։ Հասկաց։ Լուս, ամեն ինչ նորմալ է։ Շուտ արի, հա, արև։ Միտե, որ ինչ-որ մի բան են չի։ Լավ, գալիս եմ։ Ինչ-որ բան է եղել։ Հա, ռոպտանը ինչ-որ բան են չի։ Դու գնում ես ու այդ նշանակում է, ես կեզ էլ չեմ տենա։ Ռոպ պիտի հիմա գնամ։ Ես կմեռնեմ առանց քեզ։ Այդ նշանակումա, որ պիտի մնամ։